Իրանյան թեման նորից եկել է առաջին պլան։ Այս անգամ ինչով կարող է ավարտվել Իրան-Միացյալ Նահանգներ բանակցություն։ Դժվար ասել ինչով կարող է վերջանալ եւ այստեղ ավելի շուտ ոչ թե Իրանի վարքի հետ է կախված, բայց Թրամփի վարքի հետ։ Այսօրվա ԱՄՆ-ի Միացյալ Նահանգների նախագահան լրիվ անկախատեսելի է քայլերով եւ հաշվարկել ինչ կարող է լինի վիճակը, եթե Թրամփն է որոշումներ ընդունել, փաստորեն անհնար է։ Այսինքն երբ ասում է փաստաթուղթը պատրաստ է, պատրաստ չէ, ինքը արդեն հայտարարել է 39 անգամ, որ ինքը հաղթել է, որ պատրաստ է, որ գործարքը այսօր ստորագրվում է, վաղը ստորագրվում է։ Ինքը ապրիլի ամիսից սկսած 39 անգամ հայտարարել է դրա մասին։ Դրա իմաստ չկա դրա մասին խոսել, ուղղակի պետք է կոնստատացնել, հասկանալ, որ Իրանը դուրս է գալիս այս պատերազմից հաղթող։ Շատ կարող է թվա պարադոքսալ վիճակ է, երբ մի ռազմական պատերազմի մի կողմ, որը պարտում է բոլոր մարտավարական եւ օպերատիվ մակարդակի վրա բոլոր ռազմական գործողություններում պարտվում է, բայց վերջո դուրս է գալիս հաղթած։ Դու կարող ես հաղթես բոլոր մարտերում, բայց պարտվես պատերազմում։ Եվ Իրանի հետ դա առաջին անգամ չի պատմության մեջ, եթե վերցնես մի։ Դրանց ավերածությունները, որ տեսավ Իրանը այս անգամ, դա պարտություն չէ։ Չէ, որովհետև Իրանը դուրս է գալիս այս պատերազմից ավելի հզոր դիրքերի վրա, ինքը կարողացավ Օրմուզդի միջանցքը օգտագործել եւ ցույց տալ, որ Օրմուզդի միջանցքը իրան թույլ է տալիս մասնակցել, ղեկավարել, վերահսկել գլոբալ տնտեսությունը եւ ազդել գլոբալ տնտեսության վրա եւ ոչ մեկը ոչ մի բան չի կարող դրա հետ անել, որովհետեւ այսօրվա ռազմական հնարավորությունները էժան, որ Իրանը այսօր ունի դրոնները եւ մնացածը, իրան թույլ են տալիս շատ չին գումարով վերահսկել միջազգային տնտեսությունը։ Եվ Միացյալ Նահանգները, Թրամփը դա հասկացել է, տեսել է, որ ինքը ելք չունի, լուծում չունի։ Ավելին է, դա գիտեին բոլոր նախագահները, սկսած Ռեյգանից։ Եվ Ռեյգանից սկսած որևէ ԱՄՆ-ի նախագահ չէր մտնում պատերազմի մեջ, որտեղ հաշվարկներով հասկանում են, որ դա կարող է այսպես լինի։ Ասես, որ դա ինչ-որ նորություն է, չէ, այստեղ նորությունը Թրամփն է, որը գնաց Իսրայելի խորհրդով, այդպես ասենք, եւ մտավ պատերազմի մեջ, որը շատ խայտարակ ձևով է վերջանում Միացյալ Նահանգների համար, որտեղ ինքը ծախսել է ահռելի մեծ գումարներ, ծախսել է իր իմիջը, իր դիրքերը մերձավորավերքում փաստորեն քանդված են եւ ինքը ստիպված է դուրս գա։ Այս հայտարարությունը, որ պիտի ստորագրվի, այնտեղ նվեր ոչ մեկը չգիտի մեջ ինչ է իհարկե, բայց ասում են, որ շատերը համաձայն են, որ այնտեղ կլինի մի դիրքորոշում, որ Միացյալ Նահանգները իրան ռազմական բազաները Իրանի սահմաններից հանում են, որ Իրանը ստանալու է 300 միլիարդ դոլարով ֆոնդ։ Հայտարարում է Թրամփը, որ դա պետական գումարներ չի, դա կոմպանիաներն են դնելու, բայց այդ ճակատներում երկրորդական է։ 300 միլիարդ եւ կեսը արդեն հավաքվել է արաբական երկրների կես գումարը հավաքել են Իրանի պատերազմի վնաս։ Հա, վերականգնել ենթակառուցվածքները եւ այլն, այդպես նայում ես փաստորեն Իրանը այս պատերազմը մտնելով շատ անկայուն վիճակով, որտեղ ներքին լարվածությունը հասած էր մինչև ապստամբության, հիշում ես այդ հիմա ինքը ամրացրել է իր վիճակը եւ այս պատերազմի տակով Իրանը իր դիրքորոշումը, դիրքերը դարձել է լրիվ ուրիշ մակարդակի վրա։ Անկամ եթե այդպես է, բայց Թրամփը ասում է, հիմա ժամանակն է Ուկրաինայով զբաղվել։ Այսինքն այնտեղ ավարտվում է։ Դե որտեղ Ուկրաինան նույն ձևի կարողացել է վերականգնել բալանսը եւ վերջի 2-3 շաբաթը հաստատ Ուկրաինայի կողմը բավականին լավ գործողություններ է անցկացնում եւ կարողացել է չեզոքացնել Ռուսաստանի եւ հարվածներ հասնել ոչ թե միայն Միացյալ Նահանգների խորքերում ռազմավարական հարության վրա, ոչ թե միայն մարտավարական շփման գծին, բայց նաեւ մինչեւ 100 կիլոմետր այդ օպերատիվ մակարդակի վրա հասնել եւ դրանում փաստորեն հնարավորություն է ստացել պարալիզացնել ռազմական գործողությունները եւ խոցելի դարձնել Ղրիմի միջանցքի, Ղրիմի սպասարկման ճանապարհները հողամասով։ Եվ դա այսօր Ռուսաստանի դնում է բավականին լարված վիճակում, որովհետև Կերչենյան կամուրջը այդպես է լավ չաշխատեց, այնտեղ գնացքները չեն անցկացում, ինչի հիմա
Եվ այսօր Ռուսաստանը նույն ձևի այնքան լավ վիճակում չի, լարվածությունը մեծանում է, հարվածները մեծանում են։ Դրա համար Թրամփը վերջացնելով փայլուն Իրանի պատերազմը հնարավորություն է նույն ձևի փայլուն վերջացնել նաև Ամեն դեպքում Ուկրաինան։ Թեհրանը առաքչին ավելի շուտ հարկ է համարել այն փաստաթուղթը, որը մշակվել է ամերիկացիների հետ, ներկայացնել նաև ռուսներին, ցույց տալ, թե ինչ է պատրաստ։ Այդ առաքչին, հա, որովհետև այստեղ ուրիշ բան կա, դրա մասին արդեն դու ձեր հրապարակորեն խոսում են, որ Իրանի վրա ճակետներում կամ առած ճակետներ ազդել են, Իրանը խորհրդակցել է Չինաստանի հետ եւ Ռուսաստանի հետ։ То есть Ռուսաստանը, Չինաստանը եւ Իրանը կազմել են դաշինք, այդ դաշինքն է փաստորեն Միացյալ Նահանգներին չզուգացնում այսօր։ То есть Թրամփը հասել է նրան, ինչ ուզում է խուսափել եւ անցնել։ Պարադոքսալ բան է ստացվում։ 2015 թվականի Օբաման ստորագրել է այն պայմանագիրը, միջուկային ծրագիրը վերահսկելու համար, 2017 թվականի Թրամփը դուրս է եկել, որ այս խայտարակ պայմանագիրը ես ավելի լավը կկնքեմ, եւ հիմա ստորագրում է հաստատ ավելի վատ պայմանագիր, եւ հիմնականը, հա, պետք է միանգամից ասել, որ պայմանագիր այսօր չկա։ Խոսքը գնում է մեմորանդումի մասին ընդհանրապես։ Դա մեմորանդում է։ Եվ ստանում է 2 ամիս ժամանակ մտածել, ոնց պիտի ստորագրեն պայմանագիրը։ Եվ միանգամից համաձայնության է եկել, որ 2 ամիսը կարող է երկարացվի, ավելի երկար գնա։ То есть այսօր ուղղակի Իրանը մեծ գնով թույլ է տալիս Թրամփին ինչ որ ձևով դուրս գա այս ռազմական գործողությունների, այս պատերազմից, որը իր համար կատաստրոֆիկ հետևանքներ ունի որպես իմիջի եւ Միացյալ Նահանգների իշխանության համար այսօր։ Շատ լավ։ Որ լուծումն է մեր շահերից բխում։ Այդ լուծումը մեր շահից է գալիս։ Կարելի է ասել այդպես, որովհետեւ Իրանը դուրս է գալիս այս պատերազմից ավելի հզոր դրքերում, Իրանը մտել է այս պատերազմը որպես տարածաշրջանային ուժային կենտրոն, բայց փաստորեն իր շնորհիվ Միացյալ Նահանգների ինքը փաստորեն այսօր ասում է աշխարհաքաղաքական ասպարեզ, ինքը իրան դիրքերը դառնում է ուժային կենտրոն ուրիշ մակարդակի վրա, եւ դա ոչ թե Իրանի տնտեսության հետևանքն է, ոչ թե ռազմական ներուժի հետևանքն է, ուղղակի Իրանը դրել է վերահսկողության տակ Օրմուզի միջանցքը։ Իսկ Օրմուզի միջանցքը դա աշխարհաքաղաքական եւ գլոբալ գործիքա ազդեցությունն է, որը Իրանը վերցրել է իրան ձեռքը, իր շնորհիվ Թրամփին։ Ինքը դա չի ուներ մինչև պատերազմը, բայց այսօր ինքը վերահսկում է եւ վերցրել իրան ձեռքերը իր շնորհիվ Թրամփին։ Ամերիկացիներն էլ հայտարարում են թրիպը գործարկելու մասը։ Թրիպի գործերի բաները դառնում է հարցի տակ ճակետներում ասենք, որովհետեւ ինչ է ստացվում, Միացյալ Նահանգների դիրքերը մերձավոր արևելքում թուլացել է։ Իրանի դիրքերը ամրացրել են։ Եվ Իրանը մեր հարևան լինելով եւ մենք գիտենք Իրան դիրքորոշումը Հայաստանի պետական ինքնաիշխանության սահմանների նկատմամբ կարմիր գծերը, դա Հայաստանին ձեռք է տալիս, որ Իրանը հզորանում է։ Առաջինը, երկրորդը, այս պատերազմի շնորհիվ փաստորեն Իրանում կրոնական ռեժիմը, այաթոլաների ռեժիմը փոխվել է, կարելի ասել, ռազմական ռեժիմով։ Այնտեղ հիմա իշխում է, կարելի ասել, մեծամասնության իշխանությունում դա պաշտպանողական կորպուսն է։ Ռազմականների հետ ավելի հեշտ է խոսել ճակետներում, քան թե կրոնականների հետ մեր համար։ Դրա համար այստեղ էլ է կարելի ասել մի քիչ հեշտանում է վիճակը մեզ համար, ռազմականների հետ պայմանավորվել դիրքորոշումները զշտել ավելի հեշտ կլինի, քան թե այաթոլաների հետ, այաթոլաները կրոնականներից ելնելով, մենք քրիստոնյանի լինելով ուրիշ լուծումներ է ստացվում ցավոք սրտի։ Դրա համար, եթե վերցնում եք Հայաստանի դիրքերը, մենք չենք թույլատրել մեր դիրքերը։ Այն ինչը տեղի ունենում Մերձավոր Արևելքում եւ Իրանում, չի թույլատրում Հայաստանի դիրքերը իրականացվող անվտանգության միջավայրում։ Մենք ստանում ենք ինչ-որ հնարավորություններ։ Ուղղակի հիմա պետք է հասկանալ եւ համաձայնեցնել ոչ թե միայն Թրամփի հետ թրիպի ապագան, բայց նաև ասենք Իրանի հետ կարող է թրիպը դառնա երկրորդական, որովհետև կա մեծ հավանականություն, մեծ չեմ ասել, բայց հավանականություն կա, որ այս պատերազմի հետևանքով Միացյալ Նահանգները եւ Իրանը կունենան հարաբերություններ լրիվ ուրիշ մակարդակի վրա։
այն ինչը Իսրայելը չէր թողնում, Իսրայելը խիստ դեմ էր, բայց այսօր Տրամպը եւ Միացյալ Նահանգները գոռում են ճակետներում Իսրայելը տեղդ նստեք, վերընկեք, ես Իրանի հետ պիտի գործակցեմ։ Դա թատրոն չէ, դա իրական։ Դա իրոք այդպես է եւ Իսրայելի դիրքերը մերձավորում թույլանում են, բայց Միացյալ Նահանգները հնարավորություն ունեն Իրանի հետ յուրահատուկ հարաբերություններ ձևավորի, որովհետեւ դա ելնում է ազգային շահերից եւ Միացյալ Նահանգների եւ Իրանի։ Եթե դա տեղի ունենա եւ Միացյալ Նահանգները Իրանի հետ ունենան յուրահատուկ հարաբերություններ, այդպես ձևավորենք եւ այդ լարվածությունը, որ այսօր կա, չեզոքացվի Հայաստանի համար, որը ստանում է հնարավորություն Իրանի միջոցով մերձավորարարքի հետ, երբ Միացյալ Նահանգները դեմ չեն լինելու ուրիշ յուրահատուկ հարաբերություններ ունենալ, Հնդկաստանի հետ ուրիշ հարաբերություններ ունենալ, մենք հյուսիսի կախվածությունից, կոմունիկացիոն կախվածությունից, Թուրքիայի բլոկադայից կարող եք ստանալ ուրիշ լուծումներ, բայց ես չեմ ուզում դրա մասին բարձրաձայն խոսացնել, մի քիչ սպասենք, որտեղ գործ ունենք Տրամպի հետ։ Չէ, մեզ համար կարևոր է այս ամենում որտեղ է տեղավորվում Ադրբեջանը։ Ադրբեջանը թույլանում է։ Նույնիսկ չեմ դիմանում, որտեղ Ադրբեջանը լրիվ դրել է իր քարտերը, բոլորը կապել է Իսրայելի հետ, Իսրայելի հետ հատուկ հարաբերություններ ուներ, բայց Իսրայելը այսօր ֆատալ սխալից հետո այս պատերազմը փաստորեն կարելի է ֆատալ սխալը Իսրայելը թույլանում է։ Իսրայելի դիրքերը մերձավորայելքում թույլանում են։ Իսրայելը կորցրել է իր յուրահատուկ հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ։ Միացյալ Նահանգների հասարակությունը չի ընդունում Իսրայելի այս ցեղասպանությունը, որ ինքը գործել է Գազայում, դա ոչ մեկը չի ընդունել եւ բոլորը արդեն հետ են քաշվել։ Այսօր Իսրայելի կողքին կանգնած է մեր հասակի 60, 65, 70 տարեկաններն են ասել։ Նոր սերունդները արդեն Իսրայելին չեն վերաբերում որպես դաշնակից։ Իսրայելը պատերազմով իր վարկով, որ այսօր ինքը ցույց է տալիս, կորցրել է ոչ թե միայն Միացյալ Նահանգների քաղաքական ասպարեզը, բայց կորցրել է Միացյալ Նահանգների հասարակությունը։ Իսկ Ադրբեջանը կապել է իր ապագան Իսրայելի հետ, եւ դրա համար ինքը հիմա պիտի լուծի շատ բարդ խնդիր եւ երևի պատահական չէ, որ այս վերջի օրերը Իլհամ Ալիևը ծպուտ չի անում, վերջի մի շաբաթը չի երևում, որովհետեւ ինքը բավականին այդպես ասեք լուրջ վիճակում է։ Որ հիշատակի օրը չի մասնակցել։ Չի մասնակցել, որովհետեւ իր վիճակը շատ վատ է, որովհետեւ նույնիսկ ինքը բոլոր քարտերը կապել է Իսրայելի հետ։ Եվ հիմա Իսրայելի հետ պարտում են, որովհետև ոչ մեկը չի մտածել, որ Իրանը կարող է դիմադրել, որ Իրանը կարող է մտնել պատերազմի մեջ Միացյալ Նահանգների գերիշխանության եւ Իսրայելի երկու միջուկային պետությունների հզոր կենտրոնների դեմ մտնել եւ դուրս գալ հաղթող։ Հենց այս փուլում Մոսկվան ակտիվացնում է 3 գումարած 3 այդ մերյալ փաստաթուղթը։ Մերյալ փաստաթուղթը, այդ փաստաթուղթը արդեն չի աշխատել, որտեղ Իրանի հետ ինչու է գնում, ինչու է բռնում այդ։ Որտեղ նույն ձևի Միացյալ Նահանգների նման Ռուսաստանը նույն ձևի Իրանի հաղթումից դուրս է գալիս պարտված։ Իր դիրքերը թույլանում են Մերձավոր Արևելքում, թույլանում են Հարավային Կովկասում։ Ինքը փորձում է ոնց Տրամպն է փորձում ստորագրի վերջի պահին մի փաստաթուղթ, որ կարողանա դուրս գա։ Ռուսաստանը նույն ձևի փորձում է այն թոլանող դիրքերը, որ ինքը ունի Հարավային Կովկասում եւ Ուկրաինայում, ինչ որ ձևով ցույց տալ, որ ես այստեղ դեռ կամ։ Բայց Ռուսաստանը օբյեկտիվորեն թոլանում է։ Եվ հայկական իշխանությունների խնդիրը, նոր ձևավորվող իշխանությունների, իրանք պիտի վերջո ձևավորեն իրենց մոտեցումը։ Այն ինչը մենք ունեցել ենք 94 թվականից սկսած մինչև 2020 թվականը վերջացել է դա ինչն է։ Դու պիտի հասկանաս, որ Ռուսաստանը թուլանում է եւ քո կախվածությունը Ռուսաստանից թուլանալու է ոչ թե քո կախվածությունը կախվածություն, բայց հայ-ռուսական լարվածությունը ինչով կավարտվի։ Ինձ համար դա երկրորդական է, որովհետեւ այդ լարվածությունը մենք լուրջ չէ ուզում եք ասել։ Նոր չէ, հա, մենք ինչ որ լուրջ։ Լուրջ չի, ոչ թե լուրջ չի, նոր չի, նվեր։ Մենք արդեն այդ լարվածության մեջ բավականին երկար ժամանակ 2020 թվականի այդ լարվածության մեջ ենք։ Դրա համար ինչ նորություն կա, որ մեր հարաբերությունները Ռուսաստանի արգելել հայկական գյուղմթերքը ռուսական շուկա գնալ։ Պատերազմի շարունակություն է տնտեսական մեթոդներով, հիբրիդային պատերազմի ձևերն է, տնտեսական լծակներ օգտագործում են որպես շանտաժի եւ ռազմական ազդեցություն։ Չի գալիս Մոսկվային, ինչը կոնկրետ դուրս չի գալիս։ Մոսկվային դուրս չի գալիս իր թուլանող դերքերը Հարավային Կովկասում։ Եվ թուլանում ես, դու դառնում ես նյարդային եւ փորձում ես իստերիկ ես դառնում ճակետներով։ Ռուսաստանը մի հիստերիկ է։ Դա բերում է հակառակ էֆեկտի, չէ՞։ Իհարկե։
Իստերիկան եւ էմոցիաները միայն հակառակ են վերում։ Քաղաքականության մեջ պետք է շատ պրագմատիկ լինես, չի կարելի էմոցիոնալ լինի։ Ռուսաստանը հիմա շատ էմոցիոնալ է եւ իր դիրքերը ավելի կթուլանան եւ ինձ համար այստեղ խնդրեմը Ռուսաստանը չէ։ Ինձ համար խնդրեմը հայկական իշխանությունն է, որը պիտի պատրաստ լինի դրան։ Դու պետք է պատրաստ լինես նրան, որ Ռուսաստանը թուլանում է, որ Իրանը հիզորանում է, որ Իսրայելը պարտվել է հաղթելով։ Իսրայելը Միացյալ Նահանգները հաղթելով ռազմական գործողություններում պարտվել են պատերազմ եւ խաղաղության մեջ։ Անգամ խոսում են նոր հավանական երրակողմի մասին էլի Վաշինգտոնում։ Հայաստան, Ադրբեջան, Թրամփի հովանու տակ։ Թրամփը փորձում է իր պարտությունները Մերձավոր Արևելքում, որտեղ կորցրել է դիրքերը Սաուդյան Արաբիայում, կորցրել է դիրքերը Կատարում, որտեղ այդ երկրները, արաբական հարուստ երկրները, իրանք Միացյալ Նահանգների ռազմաբազաները դնում են իրանց մոտ որպես երաշխիք, անվտանգության երաշխիք։ Իրանք դուրս եկավ ճիշտ հակառակը եւ հիմա այդ արաբական երկրները փորձում են գտնել ուրիշ երաշխիքներ, ուրիշ հզորային կենտրոններ, որը կվերցնեն իրանց վրա այդ ֆունկցիաները։ Հիմա Սաուդյան Արաբիան, Եգիպտոսը փորձում է Թուրքիա եւ Պակիստանի հետ խոսան, Պակիստանը միջուկային զենք ունի, որ ինքը վերցնի իր ֆունկցիաները, որը այսօր Միացյալ Նահանգները վերցել, Չինաստանի հետ են խոսում, որտեղ այս պատերազմի հետևանքով Միացյալ Նահանգները կամաց դուրս են գալու Մերձավոր Արևելքից եւ հիմա արաբական երկրները դրա մասին են մտածում, ոնց պիտի լուծեն այդ խնդիրները։ Դրա համար մեզ սպասում են մեծ փոփոխություններ, փոխակերպում Մերձավոր Արևելքի, իսկ Հայաստանը այսօր Մերձավոր Արևելքի մաս է։ Եվ դրա համար հայկական դիվանագիտությունը, քաղաքականությունը տարածաշրջանային պիտի պատրաստ լինի մեծ փոփոխությունների։ Արդյոք այսօրվա իշխանությունները պատրաստվում են նման քաղաքականության դիվանագիտության հարց տանք ռետորիկայից համար ցավոք սրտի պատասխան որ տեսնենք։ Պիտի ապրենք, որովհետև նորից եմ կրկնում, այն չի տեղի ունենում Հայաստանի համար դա ոչ թե վիճակի վատությունն է, ավելի լավանում է վիճակը։ Ուղղակի պիտի կարողանաս օգտվել դրանից։